Սկողական 173 էգզեկուցել 2024 թվականի աշխատանքային ծրագրերի շրջանակներում ծիծեռնակաբերդի հուշահամալիր տանող ճեմուղին բարեկարգելու ուղղությամբ իրականացվող աշխատանքների մասին։ Աշխատանքները ամբողջությամբ ավարտված են։ Սա խոսքը գնում է հրդեհային եւս մի մուտք ապահովելու համար։ Հիմա այդ մուտքը, որ ապահովել ենք, տեսել ենք, որ այնտեղ ավտոները արդեն շարվել են մի գծով։ Ենթադրում եմ, այդ ճանապարհը նրա համար էր կառուցվում, որ երկրորդ մուտք ունենա ավտոմոբիլային տրանսպորտի համար համալիրը, բայց հիմա արդեն բան է, էլի պարկովկա է միակ մեծ դառել պարոն Հարությունյանը, միակ երևի ոստիկանության համապատասխան բարեկային ծառայության հետ քննարկեք, հասկանանք ոնց ենք լուծում, որտեղ այդ նպատակին չպետք է ծառայեր։ Պարոն քաղաքապետ, մենք այսօր ուսումնասիրություն կանենք, համապատասխան երթևեկության կազմակերպում կանենք, նշաններով կկառավարենք, ցանշումը կանենք։ Շնորհակալ եմ, հաջորդ։